Պարոն Իշխանյան, ձեզ առաջադրել է երկրի նախագահը, ինչպես նշեցիք, այսինքն իշխող կուսակցությունը առաջադրում է իր ընդդիմադիրներից, այսպես ասած, անձի մի պաշտոնում երկրի բարձրագույն իշխանության մեջ. Ինչ է դա նշանակում, ինչ օրակարգով եք իշխանության եկել և արդյոք դա կարելի է ընկալել որպես կոնսենսուս քաղաքական ուժերի միջև երկրի համար այս ծանր ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ մի փոքր արձանագրում անել, որ պատերազմից հետո նախագահը պարոն Հարությունյանը հայտարարեց, որ ինքը այլևս կուսակցության անդամ չէ և ինքը չի ներկայացնում այսօր քաղաքական մեծամասնությունը որպես կուսակցականի։ Եվ այս առումով մենք պետք է դիտարկենք նախագահին, որ բոլոր կուսակցությունները իր համար պետք է ինքը դիտարկի որպես հենարան, լինի դա իշխանական, թե ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Ինչ վերաբերվում է կոնսենսուսին, ես ապա անդրադարձա, որ անցել ենք մի փուլ առաջարկելուց հետո, և եթե չլներ քաղաքական կոնսենսուս, այդ համախոհությունը չլներ, դժվար թե լիներ նաև այդ որոշումը։ Անշուշտ, այստեղ պետք է նաև արձանագրեմ, որ խորհրդարանում ներկայացված 5 քաղաքական ուժերից միայն 4-ն են համախմբվել իմ թեկնածության շուրջ, բայց չի կարելի ասել, որ մյուս քաղաքական ուժը, իդեմս միասնական հայրենիքի, այսպես արմատապես դեմ էր։ Դեմ քվեարկելը դեռևս չէր նշանակում դեմ լինել։ Իհարկե, իրենց կուսակցության ղեկավարը, նաև խմբակցության անդամները առանձին հանդիպումների ժամանակ տվել են ինձ տարբեր հարցեր, տվել են իրենց բացատրությունները ու մեկնաբանությունները, և այդքանով հանդերձ ես կարող եմ ասել, որ եղել է ընդհանուր համախոհություն։ Կողմ դեմ հասկացողություն պետք է մի կողմ դնել, որտեղ այդ ընդհանուր համախոհությունը բխում էր այն հիմնախնդիրներից, այն հարցերից, այն ծրագրերից, որոնք մեր առջև են և որոնց մասին մենք ունենք պատկերացումներ, իսկ այդ պատկերացումների մասին մենք խոսել ենք առանձին իրենց հետ, խոսել են նաև ազգային ժողովի ամբիոնից, իհարկե ես որպես այդպես այդպիսին ծրագրային ելույթ չեմ ներկայացել, բայց որպես սկզբունքներ ներկայացել եմ այն հիմնական կետերը, որոնց շուրջ լինելու է իմ գործնեությունը և ընդհանրապես ազգային ժողովի գործնեությունը։ Սա է կարևոր, և երբ որ խոսում ենք համախոհության մասին, այստեղ նորից եմ ուզում անդրադառնալ, դա հիմնականում մեր համախոհությունը բնականաբար արտաքին հիմնախնդիրներին է վերաբերվում, իսկ ներքին հարցերի հետ կապված անշուշտ մենք ունենք որոշ այսպես պատկերացումների տարբերություններ, բայց ես կարծում եմ այդ պատկերացումները իրար մոտեցնելու ոչ միայն անհրաժեշտություն, այլ նաև մղումները կա։ Համենայն դեպս իմ կողմից, ազգային ժողովի կողմից փորձեր արվում և արվելու են, որպեսզի մենք կարողանանք ընդհանուր մթնոլորտ ձևավորել ոչ միայն քաղաքական դաշտում, այլ նաև մեր հանրային դաշտում, որտեղ հասարակություն և իշխանություն հարաբերությունների կոնտեքստում մենք ունենք որոշակի անջրպետ, և այդ անջրպետը պետք է վերացվի։ Պարոն Իշխանյան, ուղարկված հարցերի մեջ ունենք հենց այս հարցին շարունակող ևս մեկ հարց։ Դուք ՀՅԴ բյուրոյի անդամ եք, ձեր ընտրությունից հետո բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանը ապառաջ հերթին տված հարցազրույցում խոսել է ազգային ժողովին ավելի մեծ լիազորություններով օժտելու հնարավորության պայմանավորվածությունների մասին։ Ինչ է դա նշանակում, ինչ պայմանավորվածության մասին է խոսքը և կան արդյոք այլ պայմանավորվածություններ ևս։ Ես կարծում եմ հարցով ուղղել է որոշակի սխալ պատկերացումներ ունի, անշուշտ ես վիրավորելու նպատակով չեմ ասում, պարզապես մեկնաբանության առումով պիտի ասել, որ ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատրյանը իր հարցազրույցի ընթացքում անդրադարձել է, որ պետք է հնարավորություններ օգտագործի, ազգային ժողովի լիազորությունների հնարավորություններ օգտագործի, որտեղ մենք ունենք սահմանադրություն, մենք ունենք ազգային ժողովի կանոնակարգ օրենք, և այս պարագային, եթե մենք խոսում ենք լիազորությունների ընդլայնման, բնականաբար պետք է այդ լիազորությունների ընդլայնումը տեղ ունենան օրենսդրական ճանապարհով կամ սահմանադրական փոփոխությունների միջոցով։ Անշուշտ մենք ունենք սահմանադրական փոփոխությունների ընդհանուր փաթեթ, որին մենք ապագայում կանդրադառնանք, բայց խնդիրը այստեղ դա չէ, խնդիրը ազգային ժողովի դերի բարձրացման, խնդիրը այստեղ խորհրդարանի հնարավորությունները օգտագործելու մասին է, և հաշվի առնելով, այո, իմ բյուրոյի անդամ լինելու հանգամանքը և այնպիսի մի կուսակցության, ինչպիսին հայաբխական դաշնակցությունն է, իր հնարավորությունները առավել օգտագործելու մասին է։ Կա նաև այն թյուր պատկերացումը, մամուլում մենք տեսանք, որ փորձում եմ մեկնաբանել, որ
հայտաբերոյի ներկայացուցիչ Հակոբ Տեր Խաչատրյանի խոսքից հետո հետևյալ ձևակերպում, որ դաշնակցությունը մինչև հիմա չէր անում, Դավիթ Իշխանյանի պարագային կանի։ Ոչ, սա շատ սխալ մեկնաբանություններ է, եւ ուզում եմ մեկ անգամ եւս անդրադառնալ, որ սկսած 1988-ից 90-ական թվականներ եւ մինչև այսօր դաշնակցությունը իր հնարավորությունները միշտ օգտագործել, օգտագործում եւ օգտագործելու է Իշա Արցախի ժողովրդի, Իշա Արցախի հանրապետության եւ ընդհանրապես Իշա հայ ժողովրդի եւ Հայաստանի հանրապետության։ Եվ այստեղ խնդիրը մեկ այլ կոնտեքստում է։ Մենք ունենք բավականին այսպես տարածված ցանց համահայկական դաշտում եւ ընդհանրապես աշխարհում, այդ ցանցի լիարժեք օգտագործման մասին է խոսքը։ Եթե այստեղ մի կետի ես անդրադառնամ, օգոստոսի 7-ի ազգային ժողովում իմ հնչեցրած ելույթի ժամանակ ես արձանագրեցի, որ այո, տասնամյակներ մենք ունեցել ենք քաղաքական, արտաքին քաղաքական դաշտում լուրջ աշխատանքներ, բայց ես առանձնացրի միայն մեկ փաստ՝ 2019 թվականի հոկտեմբերին Ստեփանակերտում տեղ ունեցած Արցախի բարեկամների ֆորումը։ Այդ ֆորումը գրեթե այն գագաթնակետն էր, որ իմի բերեց տասնամյակների մեր աշխատանքը կուսակցություն, իշխանություն հարաբերությունների կոնտեքստում, եւ մենք կարողացանք այդ ֆորումի միջոցով նաեւ ի ցույց դնել աշխարհին, որ մենք ունենք մեծ բանակ արտաքին ճակատում։ Այդ զինանոց, ինչպես ես բառը շեշտել եմ, այդ զինանոց օգտագործելու անհրաժեշտություն կա։ Ես կարծում եմ առիթ կլինի դեր կանդրադառնանք այդ մասին։